Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարում։ Բաքվից Երևանը ժամանել Իրաքի նախագահ Աբդ ալ-Լատիֆ Ջամալ Ռաշիդը, նրան ընդունել է Հայաստանի նախագահ Վագն Խաչատուրյանը, նախագահները հանդես են եկել մամուլի համար հայտարարություններով։ Այնուհետև Իրաքի նախագահի գլխավորած պատվիրակությանը հյուրընկալել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպմանը քննարկվել են տնտեսության, առևտրաշրջանառության, բարձր տեխնոլոգիաների, էներգետիկայի եւ այլ ոլորտներում գործակցությանը վերաբերող հարցեր։ Խորհրդարանն արտահերտ նիստում շարունակել է 23 թվականի պետական բյուջեի մասին օրենքում լրացում կատարելու օրինագծի քննարկումը։ Առաջարկվող փոփոխությունը վերաբերում է բռնի տեղահանված արցախցիների առաջնային անհրաժեշտության ծախսերը հոգալուն։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել են, որ չեն մասնակցելու ՀԱՊԿ-ի տարեվերջյան միջոցառումներին։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալու մտադրություն չունի, բայց միջոցառումներին մասնակցելը անիմաստ է համարում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը եւ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան անդրադարձել են ՀԱՊԿ միջոցառումներին չմասնակցելու հայ պաշտոնյաների որոշմանը։ Գերմանիան 84.6 միլիոն եվրո օգնություն կտրամադրի Հայաստանին, երկու երկրների կառավարությունները ֆինանսական գործակցության մասին համաձայնագիր են ստորագրել։ Երեք ծակած թեժ վիճաբանության հետևանքով ընդհատված ավականու նիստը շարունակվել է այսօր։ Նիստի մեկնարկին քաղաքապետն անդրադարձել է տեղի ունեցած միջադեպին և նկատողություն առել մասնակիցներին։ 2024 թվականի հունվարի 1-ից բուժաշխատողները աշխատանքի իրավունք ստանալու համար պետք է ունենան մասնագիտական գործունեություն ծավալելու հավաստագիր։ Կարգավորումը ժամանակավորապես չի վերաբերվի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բուժաշխատողներին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի ոսկե սերնդի ևս մեկ կարկառու ներկայացուցիչ հայտարարել է մարզական կարիերան ավարտելու մասին։ Պաշտոնական այցով երեկ Բաքվից Երևանը ժամանել Իրաքի նախագահ Աբդ ալ-Լատիֆ Ջամալ Ռաշիդը։ Զվարթնոց միջազգային օդանավակայանում նրան դիմավորել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Իրաքի նախագահը այցելել է նաև Տիտանակաբերտի ուսահամալիր, այնուհետև նրան ընդունել է Հայաստանի նախագահ Վագն Խաչատուրյանը։ Նախագահների առանձնազրույցին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը, որից հետո երկու երկրների նախագահները հանդես են եկել մամուլի համար հայտարարություններով։ Իրաքի նախագահ Ռաշիդը պատմական է համարել իր այցը Հայաստան և շնորհակալություն հայտնել հյուրընկալության և ջերմ ընդունելության համար։ Նախագահն էլ ընդգծել է, որ այս պատմական այցով էլ ավելի են խորացվում հայ-իրաքյան հարաբերությունն ու գործակցությունը տարբեր ոլորտներում։ Դուք Իրաքի առաջին նախագահն եք, ով պաշտոնական այց է կատարում Հայաստան։ Վստահ եմ, որ ձեր այցը նոր էջ կբացի հայ-իրաքյան հարաբերություններում, ինչպես նաև խորացման օնլայնման հզոր լիցք կհաղորդի բարեկամ պետությունների միջև բազմավոլորտ համագործակցությանը։ Գովնակության պետք է արձանագրեմ, որ Հայաստանի անկախությունից ի վեր արաբական երկրների հետ հարաբերությունները զարգանում են փոխվստահության և ջերմ բարեկամության մթնոլորտում։ Այսօր հայ-իրաքյան հարաբերություններում առանձնահատուկ դինամիկա է նկատվում։ Երկկողմ օրակարգը բավականին ընդգրկուն է և ներառում է համագործակցության բազմաթիվ ոլորտներ՝ առևտրային և տնտեսական հարաբերություններից մինչև կրթամշակութային, հումանիտար, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներ։ Մեր երկրների միջև հարաբերությունների դինամիկ զարգացման համար հաստատուն հիմք են հանդիսանում ինչպես հայ-արաբական պատմամշակութային առնչությունների հարուստ անցյալը,
Այնպես էլ Իրաքում դարերի պատմություն ունեցող հայ համայնքի արկայությունը։ Իրաքը հանդիսանում է մեր ձարևելյան տարածաշրջանում Հայաստանի կարևոր և վստահելի գործընկեր։ Հայաստանը մեծապես հետաքրված է Իրաքի հետ երկկողմ օրակարգի զարգացմամբ, մասնավորապես առևտրատնտեսական ոլորտում։ Արդյունավետ եմ գնահատում պարոն նախագահի հետ ունեցած բանակցությունները, որոնց ընթացքում մտքեր փոխանակեցին երկկողմ հետաքրություն ներկայացնող մի շարք հարցերի շուրջ։ Իմ հարգարժան գործընկերոջ հետ փոխհնդրման մտնորդում հանգամանալից քննարկեցինք հայ-իրաքյան հարաբերությունների ընթացիկ վիճակն ու հեռանկարները։ Կողմնապությամբ հնգեցեցինք վերջին տարիներին Իրաքի հետ ապրանքաշրջանառության ծավալների նկատելի աճը։ Երկկողմ օրակարգի ձեռք քննարկեցինք տարածաշրջանային և միջազգային խնդիրների շուրջ փոխգործակցության փոխադարձ հետաքրություն ներկայացնող արդիական հարցեր։ Իմ հարգարժան գործընկերոջը ներկայացրեցի Հայաստանի կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերի հայեցակարգը, որը միտված է Հայաստանը դարձնել հյուսիս հարավ արևմուտքից արևելք ձգվող առկա և ապագա կապուղիների տարածման կենտրոն, որը ենթադրում է մեր բոլոր հարևանների հետ բնականոն կապի վերականգնումը։ Հայեցակարգի իրացումը հնարավորություն կտա տարածում ապահովել նաև մի կողմից միջին արևելքի և Ասիայի, մյուս կողմից եվրոպական և եվրասիական շուկաների միջև։ Հայաստանը շահագրված է տարածաշրջանային, տնտեսական և տրանսպորտային կապերի ապահովչապակմամբ, հարգելով պետական ինքնիշխանությունը, իրավասությունը և իրավահավասարության և փոխադարձության սկզբունքները։ Եվ պատրաստ է դրա իրականացնել որքան հնարավոր է շուտ, ինչն իր հերթին կապահովի տարածաշրջանում անվտանգությունն ու կայունությունը։ Այնուհետև Իրաքի նախագահի գլխավորած պատվիրակությանը հյուրընկալել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպմանը քննարկվել են տնտեսության, առևտրաշրջանառության, բարձր տեխնոլոգիաների, էներգետիկայի, ջրային պաշարների, զբոսաշրջության ոլորտներում գործակցությանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային անվտանգությանը և կայունությանը, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման քաղաքականության հետևանքով 100,000-ից ավելի բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներն ու դրանց հաղթահարման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերը։ Ձեր այցը շատ նշանակալի և ըստ էության պատմական է, որովհետև դուք առաջին նախագահն եք Իրաքի, որ այց եք ունենում Հայաստանի Հանրապետություն։ Մեր երկրների միջև հարուստ մշակութային և պատմական կապեր կան։ Պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ նաև տնտեսական կապերի որոշակի ակտիվություն է նկատվում և հույս ունեմ ձեր այցի արդյունքներով այդ տնտեսական համագործակցությունը ավելի կխորանա։ Իհարկե հիմա նաև աշխարհում և տարածաշրջանում բավականին բարդ իրավիճակ է և ուրախ կլինեմ ձեր գնահատականները լսել ընդհանուր իրավիճակի և լուծումների վերաբերյալ ձեր պատկերացումների մասին։ Մեծ արգո, պարոն վարչապետ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ իմ գլխավորած պատվիրակությանը ձեր երկրում ընդունելու համար։ Մենք երեք ենք ժամանել և անցկացրած ժամանակը եղել է արդյունավետ և հետաքրքիր։ Նախագահի հետ հանդիպման ընթացքում քննարկել ենք երկու երկրների հարաբերությունները տարբեր ոլորտներում, նաև խոսել ենք Իրաքում այժմ առկա իրավիճակի վերաբերյալ, անադարձել երկում գործակցությանը քաղաքական, տնտեսական, առևտրաշրջանառության ոլորտներում։ Հույս ենք հայտնում, որ այն էլ ավելի կամրապնդվի։ Կարևոր եմ համարում ընդգծել Իրաքի հայ համայնքի դերը, որի առկայությունը մեր երկրում գալիս է հնագույն ժամանակներից։ Խոսքը մոտ 10,000 տարվա մասին է։ Խորհրդարանն արտահերտնիստում շարունակել է 2023 թվականի պետական բյուջե մասին օրենքում լրացում կատարելու օրինագծի քննարկումը։ Նախագծի վերջնական տարբերակը ներկայացրել է ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Խոսելով առաջարկվող փոփոխության մասին, նախարարը նշել է, որ այն հնարավորություն է տալիս կառավարությանը ավելի ճկուն լինել և հոգալ բռնի տեղանված արցախցիների առաջնային անհրաժեշտության ծախսերը։ Մենք արդեն որոշումներ ենք կայացրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 100,000 մեր հայրենակիցներին 100,000 դրամ միանվակ աջակցություն տրամադրելու համար 3 ամսվա համար բնակարանային ապահովման համար, 2 ամսվա համար
առաջնային ծախսերը հոգալու համար, եւ սա ամբողջ իրար հետ մոտավորապես կազմում է 40 միլիարդ դրամ, դրան գումարվում է նաեւ կրթության, առողջապահության ծախսերի հարցը, եւ մենք բնականաբար սա մեծ չափով ծախսերը ենթադրում, եւ արդյունքում մենք ակնկալում ենք, որ սրա հետևանքով կգերազանցենք մեր վերաբաշխումների սահմանաչափը, եւ դրա համար խնդրել ենք, որպեսզի այդ սահմանաչափը 3%-ից դառնա 6%։ Բելարուսական կողմի նախաձեռնությամբ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Բելարուսի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ալենկիի հետ, հանդրադարձը կատարվել ՀԱՊ գործունեության առնչվող հարցերի։ Արարատ Միրզոյանը նշել է, որ չի կարողանա մասնակցել նոյեմբերի 22-ին Մինսկում նախատեսվող ՀԱՊ արտաքին գործերի նախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի և անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի համատեղ նիստին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նույնպես չի մասնակցելու վաղը Մինսկում կայանալիք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պաշտպանության նախարարների խորհրդի նիստին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ևս հայտարարել է, որ ՀԱՊԿ-ի այդ միջոցառմանը չի մասնակցելու։ Լրագրողների զրույցում ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալու մտադրություն չունի, բայց միջոցառումներին մասնակցելը համարում է անիմաստ։ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները շարունակում են բոյկոտել ՀԱՊԿ միջոցառումները։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ևս չի մեկնի Մինսկ։ Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում պարզաբանել է, հանդիպումներին մասնակցելը անիմաստ է, քանի որ ՀԱՊԿ-ը շարունակաբար գործում է հայկական շահերի դեմ։ Որոշումը չմասնակցելու արդեն ես տեղեկացրել եմ գործընկերներին, ՀԱՊԿ-ի իրենք տեղյակ են եւ ինչպես են արձագանքում մեր որոշումը։ Դեռ արձագանք չկա համենայն դեպս, եւ կարծում եմ, որ չի լինի, որովհետեւ վստահ եմ իրենց համար էլ հասկանալի, թե չմասնակցելու պատճառները որոնք։ Լուկաշենկո Նիկոլ Փաշինյանին ասում էր, որ գործողություններում Լուկաշենկո։ Մենք որևէ գործողություն չենք անում եւ ներողություն եմ խնդրում, բայց ինչի մասին է խոսքը, ինչ շտապեր, իրանք չեն շտապում իրանց պարտավորությունները կատարել, մենք էլ ինչ պետք է գնանք քննարկենք, ընդ կարող ենք հասկանալ, ՀԱՊԿ-ը դա պաշտպանական կազմակերպություն է, որ կառույց է, որը որ պետք է ՀԱՊԿ երկրներին պաշտպանի։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժել են երրորդ երկրի ուժեր, եւ ՀԱՊԿ-ը նույնիսկ քաղաքական գնահատական չի տվել։ Գնանք ընդեղ ինչ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալու որոշում չունի, բայց ՀԱՊԿ-ը կարծես տարածաշրջանից է հեռանում։ Սիմոնյանի համոզմամբ այդ են վկայում կազմակերպության գործողությունները, հայտարարությունները, նույնիսկ խոսույթը, ինչն ապացուցում է, որ կառույցը իրոք խնդիրներ ունի։ Տպավորություն են թողնում, որ իրենք ուզում են ինչ-որ դիտորդական առաքելություն ուղարկեն, չհստակեցնելով, թե իրենք որտեղ են ուղարկելու այդ առաքելությունը։ Իրենք է տպավորություն են թողնում, որ ինչ-որ գործողություններ են անում, որ ինչ-որ ձևով օգնում են։ Իսկ այդ աջակցման պատճառը ի՞նչ է, եվրոպական դիտորդներն են, ՀԱՊԿ-ի դիտորդները։ Թող հայտարարեն, որ Հայաստան և Ադրբեջանի սահման գոյություն ունի, որովհետև չի կարելի ասել, որ գիտեք ինչ, այդտեղ սահման չկա, բայց ՀԱՊԿ-ը կա, եթե այդտեղ սահման չկա, ապա ՀԱՊԿ-ը սահման չունի։ Ուրեմն եթե ՀԱՊԿ-ը սահման չունի, ապա ՀԱՊԿ-ը գալու կանգնելու տեղ չունի։ Ըստ Սիմոնյանի Հայաստանն այլևս անելիք չունի, գործելու հերթը ՀԱՊԿ-ինն է, չնայած սպասելիքները մեծ չեն։ Փոխարեն ազգային ժողովի նախագահը դրական է տրամադրված Հայաստանի եվրոինտեգրմանը։ Ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, մարդու իրավունքները, դրանք կարծում եմ են հիմնարար սկզբունքներն են, որոնք իմ համար անկեղծ անսպասելի, բայց այսօր հանդիսացան մեր երկրի անվտանգային համակարգը, ոչ մեկ չի կարող ժխտել, որ օրինակ երբ որ մեր գործընկերները աբսուրդի հասնող հայտարարություններ են անում, օրինակ երբ որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ լայնածավալ 15 կոմից հարձակում էր սկսել, օրինակ մեր դաշնակիցը հայտարարում էր, ասում էր, կողջ ենք անում Հայաստանին և Ադրբեջանին դադարեցնել կրակը, դրանով Հայաստանը փաստացի ցանկություն ունենալով կողմ դարձնել, իսկ մենք տեսնում ենք, որ այլ տեղերից հասցեական հայտարարություններ և զսպում կար այդ գործողությունների ժամանակ, իսկ մեկնաբանությունները կարծում եմ
ակնհայտ են այսքանից հետո։ Ազգային ժողովի նախագահի խոսքով իրականությունը ակնհայտ է նաև հայ հասարակության համար եւ չկա այս թեմայով որևէ բան, որը բացատրության կարիք ունի։ Այդ է Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ևս հերթական ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Հայաստան ՀԱՊ քարաբերություններին, հայ-ադրբեջանական բանակցություններում Հայաստանի վարասքաղաքականությանը եւ այլ հարցերին։ Զախարովայի խոսքով Ռուսաստանը հայկական կողմին սեպտեմբերին, հոկտեմբերին եւ նոեմբերին հրավերներ է ուղարկել, առաջարկելով բանակցություններ անցկացնել եւ Մոսկվայում եւ բազմակողմ միջոցառումների տարբեր հարթակներում, սակայն մինչեւ հիմա հստակ պատասխան չի ստացել։ Հայ-ադրբեջանական սահմանին ՀԱՊԿ-ի մոնիթորինգային առաքելության տեղակայման մասին որոշումը դեռ սեղանին է։ Այս մասին հերթական ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նշելով. ՀԱՊԿ-ի մոնիթորինգային առաքելության տեղակայումը ծանրակշիռ գործոն կլինի Հայաստանի անվտանգության ապահովման առումով, ի տարբերություն ԵՄ առաքելության, որը շարունակում է ցույց տալ իր լիակատար անարդարությունը և իրականացնում է հայտարարվածների հեռու խնդիրներ։ Զախարովան քննադատում է Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը, չխոսելով արցախցիների անվտանգությունն ապահովելու պարտավորությունը ստանձնած ռուսական խաղաղապահ առաքելության կատարյալ ձախողման մասին։ Ինչ վերաբերում է հայ պաշտոնյաների ՀԱՊԿ-ի տարեվերջյան միջոցառումներին չմասնակցելու որոշմանը, ապա Զախարովան նշել է, որ դա ամենևին չի բխում հայ ժողովրդի երկարաժամկետ շահերից։ Նա նաև ընդգծել է, որ այնուամենայնիվ Երևանը մտադիր չի արգելակել կազմակերպության կանոնադրական մարմինների աշխատանքը։ Հայ գործընկերների ՀԱՊԿ կանոնադիր մարմինների գործունեությունը չարգելակելը արդեն համաձայնեցված փաստաթղթերի հաստատմանը չխանգարելը Երևանի համար բաց դուռ է թողնում, թույլ տալով նրան հետագայում միանալ աշխատանքին։ Հույս ունենք, որ հայ գործընկերներն այդ հնարավորությունից առաջիկայում կօգտվեն։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հիշեցրել է, որ ՀԱՊԿ-ը հատկապես ներկա պայմաններում կարևոր դերակատարում ունի տարածաշրջանային կայունության հաստատման հարցում։ Հայկական կողմի որոշմանն անդրադարձել էր նաև Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, նշելով, թե Կրեմլը ցավում է, որ Հայաստանը բարձր մակարդակով չի մասնակցելու Մինսկում կայանալիք ՀԱՊԿ գագաթնաժողովին։ Նաևս հույս էր հայտնել, որ Երևանը կշարունակի աշխատանքը կազմակերպության շրջանակում։ Ինչևէ, Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի խոսքով Հայաստանն իր քայլերով ցույց է դնում արտաքին քաղաքական կուրսը փոխելու մտադրությունը։ Խոսքը արտաքին հարաբերություններում կողմնորոշման արմատական փոփոխության մասին է։ Հստակ է, որ դա արվում է արևմուտքի առաջարկով կամ խորհրդով։ Զախարովան նաև նշել է, թե Ռուսաստանը շարունակում է քայլեր ձեռնարկել Հայաստանին և Ղարաբաղի հայերին աջակցելու համար։ Մենք շարունակում ենք աջակցել Հայաստանին և Ղարաբաղի հայերին, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրահանգով և Ռուսաստանի Դաշնության կառավարության հանձնարարությամբ Երևան է ուղարկվել 40 տոննա հումանիտար օգնություն, որը ներառում է սնունդ, վերմակներ և շարժական էլեկտրակայան։ Ողջունում ենք մեր երկրի հայկական սփյուռքի ջանքերը և նրա օգնությունը Հայաստանին։ Անդրադառնալով հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, Մարիա Զախարովան ասել է, որ Հայաստանը շտապում է խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցություններ անցկացնել Վաշինգտոնում, Բրյուսելում, բայց նրա կարծիքով ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրամիությունը չեն կարող բարեխիղճ միջնորդ համարվել մի շարք պատճառներով։ Ռուսաստանը հայկական կողմին սեպտեմբերին, հոկտեմբերին և նոյեմբերին հրավերներ է ուղարկել, առաջարկելով բանակցություններ անցկացնել և Մոսկվայում, և բազմակողմ միջոցառումների տարբեր հարթակներում, սակայն մինչև հիմա հստակ պատասխան չի ստացել։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ռուսաստանի Դաշնության Պեդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը գավառիթ Մոսկվա հաղորդման ժամանակ ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը իր գործողություններով առիթ է տալիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի քայլերի և հայտարարությունների համար։ Նա նաև հաստատել է Փաշինյանի խոսքերը առ այն, որ Հայաստանը վճարել է Ռուսաստանի Դաշնությունից զենք գնելու համար, սակայն զենքը այդպես էլ չի ստացել։ Ռուսաստանը հետաձգել է Հայաստանին զենք մատակարարումը Ուկրաինայի հատուկ գործողության պատճառով։ Փաշինյանը հիմքեր ունի նման հայտարարությունների, թե Ռուսաստանը Հայաստանին զենք չի մատակարարում, ինչի համար արդեն գումար վճարվել է, ասել է Զատուլինը։ Նշենք, որ ավելի վաղ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներն էին հայտարարել, որ Ռուսաստանի Դաշնությունից չեն ստացել այն զենքը, որի համար Հայաստանն արդեն վճարել է։ Այդ իսկ պատճառով Հայաստանը ռազմամթերքի ձեռքբերման գործարքներ է կնքել այլ երկրների հետ։ Հ
Հայաստանի և Գերմանիայի կառավարությունների միջև ստորագրվել է ֆինանսական գործակցության մասին համաձայնագիր, որը ենթադրում է ֆինանսական մեծ աջակցություն Հայաստանի կառավարությանը։ Համաձայնագիրը ներառում է գործակցություն տարբեր ոլորտներում։ Հայաստանի և Գերմանիայի կառավարությունների միջև ստորագրվել է ֆինանսական գործակցության մասին համաձայնագիր, փաստաթղթով նախատեսվում է մինչև 84.6 միլիոն եվրոյի ֆինանսական օժանդակության տրամադրում, դրամաշնորների և վարկերի տեսքով ուղված միջին մասնագիտական կրթությանը, նաև վերականգնվող էներգետիկայի ոլորտում նոր ծրագրեր իրականացնելուն։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը նշել է, որ Հայաստանի և Գերմանիայի միջև առևտրատնտեսական հարաբերությունները տարեց տարի զարգանում են և ընդլայնվում։ Հայաստանի առևտրաշրջանառությունը Գերմանիայի հետ ըստ արտահանող երկրի հատկանիշի 2023 թվականի հունվարից սեպտեմբերին կազմել է $500 միլիոն, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 36.9%-ով։ Կարևոր առանձնահատկություն ունի նաև մեր համագործակցությունը լավ կառավարման ոլորտում, որտեղ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը GIZ կազմակերպության միջոցով օգնում է տեղական համայնքներում լավ կառավարման ինստիտուտներ ձևավորել, որոնք պետք է օգնեն ընդհանուր առմամբ երկրի կառավարումը դարձնել ավելի լավը։ Պետք է նշեմ նաև, որ մեր հարաբերությունները Գերմանիայի Դաշնային Հանրապետության հետ զարգանում են բավական լավ տեմպերով, ես կասեի շեշտակի, որովհետև վերջին 3 տարվա մեջ առևտրաշրջանառությունը օտարապես եռապատկվել է։ Հայ-գերմանական միջկառավարական բանակցությունների համանախագահներ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն ու Գերմանիայի տնտեսական զարգացման և գործակցության նախարարության պետքարտուղար Նիլս Աննենը հանգամանորեն քննարկել են նաև կայուն տնտեսական զարգացմանը, կլիմայական փոփոխություններին, վերականգնվող էներգետիկային և էներգաարդյունավետությանը, մասնավոր հատվածի և ֆինանսական հատվածների զարգացմանը, տեխնիկական և մասնագիտական կրթությանն ու ուսուցմանը վերաբերող հարցեր։ Այս փաստաթղթի ստորագրումը հստակ ուղերձ է աշխարհին, որ Հայաստանն ու Գերմանիան գործակցության նոր ճանապարհ են բացում։ Գործակցությունը շարունակվելու է տնտեսության բազմաթիվ ոլորտներում, այդ թվում միջին մասնագիտական կրթության։ Մենք փորձելու ենք ամրապնդել նաև Հայաստանի մարզերի կարողությունը։ Առանձին աջակցություն նախատեսված է Հայաստանի կառավարությանը ընդունելու և ինտեգրելու Լեռնային Ղարաբաղից Հայաստան ժամանած բնակչությանը։ Գերմանիան և Հայաստանն ամրապնդում են գործակցությունը նաև վերականգնվող էներգետիկայի հեռանկարային ոլորտում։ Ֆինանսական այս գործակցության միջոցով վերականգնվող էներգետիկայի և էներգաարդյունավետության, մասնավորապես արևային էներգիայի շուկայի զարգացման համար նոր նախադրյալներ կստեղծվեն։ Քերոբյանն ընդգծել է, որ Հայաստանում ներկայում շատ է կարևորվում վերականգնվող էներգետիկայի զարգացումը, քանի որ այն հնարավորություն է տալիս ստանալ մատչելի էլեկտրաէներգիա և ունենալ էներգետիկ անկախություն։ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը մեզ օգնում է, որպեսզի մենք հնարավորինս արագ էներգետիկ փոխակերպումը իրականացնենք, այս թե մատակարարման մասում, թե սպառման մասում, այսինքն մի կողմից էներգաարդյունավետությունը խթանելով նվազեցնել էներգետիկ ռեսուրսների պահանջը, մյուս կողմից էներգիայի աղբյուրները ավելի կանաչ և ավելի վերականգնվող դարձնելու միջոցով նվազեցնել էներգետիկ ռեսուրսների ներմուծումը։ Առանձնակի կարևորվում է մեր գործակցությունն էներգետիկայի ոլորտում, մասնավորապես ներդրումներ են արվելու վերականգնվող էներգետիկայի ուղղությամբ։ Սա թույլ կտա Հայաստանի Հանրապետությանը երկարաժամկետ կտրվածքով նվազեցնել էլեկտրաէներգիայի գինը, բայց իհարկե ուշադրություն ենք դարձնելու նաև Հայաստանի էներգետիկ անկախությանը, ինչը մեր բանակցությունների առանցքում է։ Կընդլայնվի գործակցությունը նաև կլիմայի, մասնավոր սեկտորի խթանման և արհեստագործական կրթության, վարչական բարեփոխումների ոլորտում արդյունավետ կառավարման ուղղությամբ։ Փոքր և միջին ձեռնարկություններին աջակցելու նպատակով առանձին համաձայնություն էր ձեռք բերվել նաև կենտրոնական բանկի հետ։ Սա վարկային միջոցների հասանելիության բարձրացում է ձեռներեցների համար։ Մեկնարկային կապիտալ ձևավորելու առումով սա նրանց համար բավականին արդյունավետ միջոց է։ Երկուստեք նշվել է, որ հայ-գերմանական գործակցությունն արդեն իսկ նշանակալի հաջողություններ է գրանցել, իսկ այն ընդլայնելու համար շարունակվում են նոր ջանքեր գործադրվել։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անդրադառնանք այլ թեմաների, 3 ծագած թեժ վիճաբանության հետևանքով ընդհատված ավականունիստը այսօր շարունակվել է։ Նիստի մեկնարկին քաղաքապետը անդրադարձել է տեղի ունեցած միջադեպին և նկատողություն արել մասնակիցներին։ Բռնությունը իր բոլոր դրսևորումներով մեզ համար մերժելի է և անընդունելի։ Եվ ավականունիստերի դահլիճում, և ավականունիստերի դահլիճից դուրս, լինի դա ֆիզիկական բռնություն, լինի դա խոսքով, ուղղակի անընդունելի է։ Իմ լիազորությունների շրջանակում
երեք զգուշացում տալ. Տիկին Սոնա Աղեկյանին, Տիկին Հայրապետյանին և Տիկին Անի Խաչատրյանին։ Եվ ուզում եմ հատուկ նաև նախազգուշացնել վարչական շրջանների ղեկավարներին, բոլորին։ Բոլորին նրանց, որ ովքեր որ մասնակցել են երեք այդ հրմշտոցներին, եւ հատուկ ուզում եմ շեշտել, որ իրանց նույնպես հետագա որևէ նմանատիպ արարք չի ներվելու։ Մայր Հայաստան խմբակցության անդամ Մանուկ Սուքյասյանն իր ելույթում հայտարարեց, թե թաղապետերի պաշտոնանկության հարցը չբարձրացնելու դեպքում խմբակցությունը մյուս ոչ իշխանական խմբակցությունների հետ քվորում և դիս չի ապահովի։ Նա նաև իշխող խմբակցությանն անվանեց արբանյակային ուժ։ Ի պատասխան Մանուկ Սուքյասյանի ելույթի Տիգրան Ավինյանը հորդորեց ավականու ընդդիմադիր անդամներին չխոսել շանտաժի լեզվով։ Ավինյանն արձագանքելով Սուքյասյանին ընդգծեց. Դուք խոսում եք այն մասին, որ որոշակի այն ու ամենայնիվ ձեր խոսքում դուք զուսպ եք և համդուրժողականություն եք դրսևորում, հետո վիրավորում եք մի քաղաքական ուժի, որը այստեղ նստած է, անվանելով իրենց արբանյակ։ Եվ ես արդեն որերորդ անգամ, հարգելի գործընկերներ, ես փչացած հեռախոս չեմ ստեղ, եթե ես ասում եմ հարգելի գործընկերներ, որ այս հարցերի ժամանակ պետք է քննարկենք հարցերը, այդ նշանակում է, որ պետք է քննարկենք հարցերը։ Նիստի ընթացքում քաղաքապետը ավականու անդամներին տեղեկացրեց, որ մետրոյի աջապնյակ կայարանի նախագիծն ամբողջապես պատրաստ է։ Հիմա անցնում է փորձակենությունների փուլը, եւ այն բոլոր քննարկումները, որոնք որ վերաբերել են այդ մետրոյի կայարանին, վերջապես արդեն մոտենում են իրականացման փուլին։ Հիմա այլ նախընտրական շրջան չի, խոստումներ չենք տալու, ուղղակի ձեր աչքի առաջ ամեն ինչ տեղի կունենա։ Երևանի ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Դիանա Քերոփյանն էլ նիստի ժամանակ ներկայացրեց մի նախագիծ, որի համաձայն բնակելի հասարակական նշանակության շենքշինություններին հարակից բացօթյա հանրային վայրերում մշակութային գործունեություն կարելի է իրականացնել դրանից առնվազն 10 մետր հեռավորության վրա, ժամը 10-ից 21-ը, իսկ 21-ից 23-ը առնվազն 100 մետր հեռավորության վրա։ Ազգային առաջընթաց խմբակցության անդամ Իզաբելլա Աբգարյանն էլ անդրադառնալով մայրաքաղաքում գեղագիտական խնդիրներին նշեց, որ առկա խնդիրները լուծելու համար Երևանի քաղաքապետարանին անհրաժեշտ է գեղագիտական խորհուրդ ձևավորել, որն իրավասու կլինի լուծելու համակարգի խնդիրները։ Տիգրան Ավինյանն ի պատասխան նրա առաջարկի նշեց, որ խորհուրդն անպայմանորեն ձևավորվելու է այնպես, ինչպես ձևավորվել է քաղաքաշինական խորհուրդը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Գրիգորի Երիցյանն էլ քաղաքապետից հետաքրքրվեց. 443684 արցախցիները, որոնք բնակարանային և սոցիալական տարբեր խնդիրներ ունեն, ինչ աջակցություն են ստանալու համայնքային բյուջեից։ Տիգրան Ավինյանը նշեց, որ բռնի տեղահանվածներին աջակցություն տրամադրվում է հիմնականում կառավարության կողմից, բայց քաղաքապետարանն էլ իր հերթին փոխհատուցում է տրամադրելու պայթյունի հետևանքով զոհվածների ընտանիքներին։ Իսկ փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը նշեց. Սկզբնական փուլում վարչական շրջանների կողմից նաև հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքի համակարգման արդյունքում մեծ թվով անձանց տրամադրվել են բնաիրային փաթեթներ, առաջին անհրաժեշտության պարագաներ, իսկ պարոն Ավինյանի նշած հանգամանքը, որ նաև այդ պայթյունի հետևանքին է վերաբերվում, խոսքը վերաբերում է հուղարկավորության համար և այլ ծախսերը հոգալու համար միանվակ 200,000 դրամ աջակցության տրամադրման մասին։ Նիստի ավարտին Հանրապետություն խմբակցության անդամ Արտակ Զեյնալյանն առաջարկեց էթիկայի հանձնաժողով ձևավորել նիստի ընթացքում միջադեպեր կանխելու համար։ Ի պատասխան Զեյնալյանի Ավինյանը նշեց, որ առաջարկն արժանի է քննարկման։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ 2024 թվականի հունվարի 1-ից բժաշխատողները աշխատանքի իրավունք ստանալու համար պետք է ունենան մասնագիտական գործունեություն ծավալելու հավաստագիր, որի տրամադրումը իրականացվելու է առցանց բժաշխատողների ռեգիստրում։ Կարգավորումը ժամանակավորապես չի վերաբերվի Լեռնային Ղարաբաղի սփռնի տեղահանված բժաշխատողներին։ Օրերս ազգային ժողովն ընդունել է Հայաստանի Հանրապետության բնակչության բժշկական օգնության և սպասարկման օրինագծի փոփոխությունների մասին նախագիծ, ըստ որի բոլոր բժաշխատողները աշխատանքի իրավունք ստանալու համար շարունակական մասնագիտական զարգացման համար պետք է ունենան հավաստագիր։ Կարգավորումը չի վերաբերվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բժաշխատողներին։ Իրականում իրենց վրա էլ է տարածվելու
հավաստագրի պահանջը, բայց 25 թվականի ծունվարի 1-ից եւ այդ ժամանակաշրջանը տրված է նրա համար, որպեսզի իրենք կարողանան իրենց կրեդիտները հավաքեն, իրենց փաստաթղթերը շտկեն, իրենց ուսումնական կրթական ուղին շտկեն։ Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը նշեց, որ չնայած Արցախահայ բուժաշխատողների վրա փոփոխությունը տարածվելու է 2025 թվականի հունվարի 1-ից, սակայն այս պահի դրությամբ ԼՂ-ից բռնի տեղահանված 100-ից ավելի բուժաշխատող կա, որոնք արդեն ստացել են հավաստագիր։ Ալեքսանդր Բազարչյանը նաև հայտնեց, որ ըստ վիճակագրության Հայաստանում ԼՂ-ից բռնի տեղահանված 3000 բուժաշխատող կա, որոնցից շատերը բուժքույրեր են։ Նրանք այսօր էլ կարող են աշխատել, սակայն մինչև 2025 թվականի հունվարի 1-ը պետք է ստացած լինեն հավաստագրերը։ Աշխատանքի տեղավորելու հարցը նաև որոշ չափով հոգում է առողջապահության նախարարությունը, եւ վերջին նախաձեռնությունը երևի տեղի ակեք երրակի մինիմալ աշխատավարձը տրամադրվում այն Արցախի բուժաշխատողներին, որոնք կցանկանան աշխատել մարզերում։ Ինչ վերաբերում է 2024 թվականի հունվարի 1-ից մասնագիտական գործնեության հավաստագիր ստանալու գործընթացին, ապա այն իրականացվելու է առցանց բուժաշխատողների ռեգիստրում։ Էլեկտրոնային առողջապահության ազգային օպերատոր ընկերության տնօրեն Ավետ Մանուկյանը հայտնեց, բուժաշխատողները ռեգիստրում գրանցվելով կարող են նշված գործընթացը կազմակերպել առցանց։ Համակարգում մուտքագրելով անհրաժեշտ տվյալներն ու դիմումը, առողջապահության ազգային ինստիտուտը հնարավորություն կունենա հաստատել այդ տվյալները, իսկ համակարգի օգնությամբ էլ բուժաշխատողը կարող է հավաքել իրեն անհրաժեշտ քանակի բալերը։ Դրա հիման վրա էլ կտրվի հավաստագիրը։ Համակարգում այլ հնարավորություններ ևս նախատեսված են։ Եթե դու գիտեք LinkedIn-ը դա տարածված համակարգ է, որ մարդիկ իրենց CV-ն, հա, իրենց պատմությունը մասնագիտական էլեկտրոնային տեսքով ունենում են, երբ որ ինչ-որ մեկին ուզում են փոխանցեն, հա, դենք շփման մեջ ասեմ, կարաս նայես իմ CV-ն, հա, ուղարկում են LinkedIn-ի link։ Ասում են, այստեղ կա իմ մասին ամեն ինչ, հա, կարաս այդտեղ գտնես։ Ռեգիստրը ունենք իր edge-ը բժշկի նմանատիպ մոտեցումը սարկած LinkedIn-ի նման, իր էլեկտրոնային այնպես հասցեն ունի բժիշկը, որը կարամ ուղարկի, հա, մեկ ունիկա QR կոդի գաղափար։ Համակարգը պատրաստ է գործարկման։ Ավետ Մանուկյանը հայտնեց, որ այս ընթացքում տեղեկատվական նյութեր են շրջանառվում, որոնցից օգտվելով բուժաշխատողները կկարողանան հեշտությամբ գրանցվել ռեգիստրում և հավաստագրեր ստանալ։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։ Կարճատև գովազդային դադարից հետո շարունակենք թողարկումը։ Ուշադրություն, VLV-ում սև ուրբաթ, նոյեմբերի 22-ից 26-ը, տարվա ամենացածր գները, VLV, լավագույնը, լավագույն գնով։ Այնտեղ, որտեղ հանդիպում են ավանդույթներն ու նորարարությունը, որտեղ բնության կողմից ստեղծված բարիքը հմուտ մասնագետների ձեռքում դառնում է անկրկնելի համեղ և օգտակար կաթնամթերք, կա մեկ անուն՝ Մարիաննա։ Հայաստանի բոլոր մարզերում ունենալով կաթի մթերման կայաններ, Մարիաննան տարիներ շարունակ արտադրում է սննդարար, բնական, բարձրորակ կաթնամթերք։ Արտադրական ողջ գործընթացը ենթարկվում է լաբորատոր խիստ հսկողության։ Ընկերության արտադրամասերը հագեցած են գերժամանակակից եվրոպական սարքավորումներով, ապահովելով սննդի անվտանգությունը և բարձր որակը։ Մարիաննա, բարձրորակ կաթնամ։
Շառնակում ենք թողարկումը մեծ քսանյակի երկրների առաջնորդների տեսակապով անցկացվող գագաթնաժողովին Վլադիմիր Պուտինը հայտարարել է Ուկրաինայի հետ բանակցելու պատրաստակամության մասին։ Նա պաշտոնական Կիևին մեղադրել է դրանք զախողելու համար։ Միացյալ Նահանգների և Չինաստանի նախագահներ Ջո Բայդենը և Սի Ցինփինը չեն մասնակցել գագաթնաժողովին։ Միջազգային միջնորությունները դիտեք տեսաշարով։ Իսրայելի կառավարությունը եւ Պաղեստինյան Համաս արմատական շարժումը համաձայնել են քարորիա հրադադարի, որի ընթացքում Գազայում պահվող 50 պատանդներ կփոխանակվեն Իսրայելում բանտարկված 150 պաղեստինցիների հետ։ Նաեւ պաշարված անգլավ կմտնի հումանիտար օգնություն։ Կողմերի միջև բանակցություններում միջնորդ է եղել Կատարը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ 4 օրվա հրադադարի ընթացքում ազատ կարձակվեն 50 կանայք եւ երեխաներ։ Յուրաքանչյուր 10 պատանդի դիմաց հրադադարը կերկարաձգվի 1 օրով։ Նեթանյահուն սակայն չի նշել պատանդների դիմաց պաղեստինցի բանտարկյալների ազատ արձակման մասին։ Իր հերթին Համասը հայտարարել է, որ 50 պատանդները կփոխանակվեն իսրայելական բանտերում պահվող պաղեստինցի 150 կանանց եւ երեխաների հետ։ Համասի հայտարարության մեջ նաեւ նշվում է, որ հրադադարի ընթացքում Իսրայելը պարտավորվում է Գազայի որևէ հատվածում չարձակվել որևէ մեկի վրա եւ չձերբակալել որևէ մեկին։ Առնվազն 53 լրագրող է զոհվել հոկտեմբերի 7-ից Իսրայելի եւ Համասի պատերազմի մեկնարկից ի վեր։ Լրագրողների պաշտպանության կոմիտեն նշում է, որ զոհվածներից 45-ը պաղեստինցի լրագրողներ են, 4-ը իսրայելցի, 1-ը լիբանանցի։ Լրատվամիջոցների 3 աշխատակից անհետ կորած է, 11-ը վիրավոր, 18-ը ձերբակալված։ Թե որտեղ են աշխատել սպանված ու վիրավոր լրագրողները, չի հաղորդվում։ Մեկ ամիս առաջ լրագրողների պաշտպանության կոմիտեն հայտնել էր 31 լրագրողի մահվան մասին։ Թուրքիան նախաձեռնություններ կձեռնարկի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունում կապված Իսրայելի կողմից ատոմային ռումբ ունենալու հետ, որը սպառնալիք է երկրի անվտանգությանը, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանը։ Էրդողանը նախկինում մեղադրել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին եւ ատոմային էներգիայի գործակալությանը անգործության մեջ միջուկային զենքի առկայության մասին Իսրայելի խոստովանությունից հետո։ Գազայի հատվածում հումանիտար աղետը, հազարավոր մարդկանց մահը, խաղաղ բնակչության զանգվածային արտաքսումը մտահոգություն է առաջացնում։ Այդ մասին BRICS-ի արտահերտ առցանց գագաթնաժողովում հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նա հորդորել է մեկտեղել միջազգային հանրության ջանքերը Իսրայել-Պաղեստինյան հակամարտությունը քաղաքական միջոցներով լուծելու համար։ Կրեմլի ղեկավարը նշել է, որ Գազայի հատվածում պետք է հրադադար հաստատվի միաժամանակ ողջունել է գերիների վերադարձի եւ խաղաղ բնակիչների ռազմական գոտիներից տարհանելու նպատակով հումանիտար կարճաժամկետ դադարներ հայտարարելու ՄԱԿ-ի կոչերը։ Նա շնորհակալություն է հայտնել Եգիպտոսին Գազայի հատվածից Ռուսաստանի քաղաքացիներին դուրս բերելու հարցում օգնության համար։ Ուկրաինայի մի շարք շրջաններում օդային տագնապ է հայտարարվել Սումիի, Խարկովի, Դնեպրոպետրովսկի եւ Պոլտավայի մարզերում, նաեւ Զապորոժիայի մարզի Կիևի կողմից վերահսկվող հատվածներում։ Ըստ առցանց քարտեզների, առաջին օդային տագնապի ազդանշանը հնչել է Դնեպրոպետրովսկի մարզում։ Ավելի վաղ օդային տագնապ էր հայտարարվել Օդեսայի մարզում, ինչից հետո ուկրաինական լրատվամիջոցները հայտնել են Օդեսայում պայթունների մասին։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմրատ Տոկայևը նոյեմբերի 24-ին աշխատանքային այցով կմեկնի Ադրբեջան։ Ըստ ադրբեջանական ԶԼՄ-ների, Տոկայևը կմասնակցի ՄԱԿ-ի կենտրոնական Ասիայի երկրների տնտեսությունների համար հատուկ ծրագրերի գագաթնաժողովին, որը տեղի է ունենալու Բաքվում։ Հատուկ ծրագրի մասնակից պետություններն են Ադրբեջանը, Աղվանստանը, Ղազախստանը, Ղրղստանը, Տաջիկստանը, Թուրքմենստանը, Ուզբեկստանը։ Անցնենք մարզական նորություններին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի ոսկե սերնդի եւս մեկ կարկառուն ներկայացուցիչ հայտարարել է մարզական կարիերան ավարտելու մասին։ Հայաստանի չեմպիոն եւ գավաթակիր Ուրարտուի կիսապաշտպան Արաս Օզբիլիսը 33 տարեկանում խաղակոշիկները կախել է մեխից եւ հայտարարել ՀՖՖ նախագահի առաջիկա ընտրություններում իր թեկնածությունը առաջադրելու մասին։ 240 հանդիպում խփած 43 գոլ եւ կատարած 38 գոլային փոխանցում Հայաստանի չեմպիոն եւ գավաթակիր Ուրարտուի կիսապաշտպան Արաս Օզբիլիսը 33 տարեկանում հայտարարեց մարզական կարիերան ավարտելու եւ ՀՖՖ նախագահի առաջիկա ընտրություններում իր թեկնածությունը առաջադրելու մասին։ Ֆուտբոլը, որ մշտապես եղել է իմ կյանքը ամենակարևոր նպատակը։ 4 տարեկանում ես սկսեցի զբաղվել ֆուտբոլով։ 8 տարեկանում ընդունվեցի աշխարհի լավագույն ակադեմիաներից մեկը, Ալյաքսի ակադեմիա։ 2010 թվականին կատարվեց իմ երազանքներից մեկը՝ խաղալ Ալյաքսի հիմնական թիմում։ Այնուհետև ինձ հիրավիրել են նաև Հոլանդիայի միջև 21 տարեկանների հավաքական, բայց իմ մյուս երազանքներ՝ խաղալ Հայաստանի ազգային հավաքականում։
Ես դրան եւս հասա։ Օսբիլիսը խոստովանեց, որ ծանր վնասվածներն ու տարածուտ վիրահատություններն ստիպել նրան ավարտել կարիերան։ Հայաստանի հավաքականի ոսկե սերնդի կարկառու ներկայացուցիչը նշեց, որ իր կարիերայի ավարտը կարելի համարել 2014 թվականը, երբ ստացավ ծանր վնասվածք երրորդ անգամ պատրելով Ծնկի Խաչաձև կապանները։ Ես դրանից հետո նորից վերադարձա խաղադաշտ, բայց այլևս նույն առաս Օսբիլիսը չէի։ Ֆուտբոլը ինձ տվել է ավելին, քանս ես պատկերացնում եմ։ Այն ինձ սովորեցել է թիմայի աշխատանքի մտածելակերպի եւ այնպիսի արժեքները, որոնք կօգնեն հաղթահարել հետագա դժվարությունները։ Ակումբային կարիերայի ընթացքում Օսբիլիսը հանդես է եկել նաեւ Ամստերդամի Այաքսում, ռուսական Կուբանում եւ Սպարտակում, Ստամբուլի Բեշիկթաշում, իսպանական Ռայո Վալեկանոյում, Տիրասպոլի Շերիֆում, հոլանդական Վիլեմ II-ում եւ Երևանի Փյունիկում։ Կիսապաշտպանը իր վերջին հանդիպումը Հայաստանի ազգային թիմում անցկացրել էր 2019 թվականին։ Խոսելով թուրքական Բեշիկթաշում խաղալու մասին, Արասը նշեց, որ դա տարբեր կարծիքների տեղիկ տվեց, սակայն ինքը խնդիրներ չի ունեցել Ստամբուլում, որովհետև այնտեղ բնակվում են բազմաթիվ հայեր։ Անդրադառնալով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններում իր թեկնածությունը առաջադրելուն, Օսբիլիսը հայտնեց, որ հայկական ֆուտբոլն այժմ շատ կարևոր խաչմերուկի վրա է եւ աճելու տեղ ունի, ինչի իրականացմանը ինքը կարող է նպաստել։ Այնուամենայնիվ Օսբիլիսը նշեց, որ հայկական ֆուտբոլն այժմ ճիշտ ճանապարհի վրա է։ ՀՖՖ նախագահի թեկնածուն վստահեցրեց. «Գալիս եմ խնդիրներ լուծելու։ Տեսնում եմ խնդիրներ մանկապատանեկան ֆուտբոլում. Ես վստահ եմ, որ հայկական ֆուտբոլին կարող եմ օգուտ տալ»։ Օսբիլիսը նաև անդրադարձավ Հայաստանի ավակականի խորքային խնդիրներից մեկին, որ շատ հաճախ մեր ազգային թիմը նորեկներ ունենում է արտերկրից, նշելով. «Մտածեք, որ Օսբիլիսը չի գալի, Սպերտյանը չի գալի, Տիկնիզյանը չի գալի, Մովսեսյանը չի գալի»։ Մենք պետք է Հայաստանի մեջից պետք է աճացնենք խաղացողները։ Մենք հույսը չպետք է լինի սպուրկից հայերը։ Հետո, սրանից հետո ով է գալու։ Դա է կարևորը։ ՀՖՖ նախագահի թեկնածուների առաջադրման վերջնաժամկետը նոյեմբերի 23-ն է։ Ընտրությունը տեղի կունենա դեկտեմբերի 23-ին։ Նարեկ Արոշանյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն էլ ավարտել է ելույթները Եվրո 2024-ի ընտրական փուլում։ Տարվա վերջին ընտրական խաղերն են անցկացրել նաև Հայաստանի M21 և M19 հավաքականները։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը տարվա վերջին խաղում Զագրեբում հյուրընկալվել է աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Խորվաթիայի ընտրանուն և պարտվել 0-1 հաշվով։ Խաղի միակ գոլը 43-րդ րոպեին խփել է Խորվաթիայի հավաքականի հարձակվող Անտե Բուդիմիրը։ Զլատկո Դալիչի գլխավորած թիմը այս հաղթանակի շնորհիվ վաստակած 16 միավորով ընտրական դեր խմբում գրավել է երկրորդ տեղը և նվաճել Եվրո 2024-ի ուղեգիր։ Խմբի մյուս խաղում Ուերսի հավաքականը տանը 1-1 հաշիվն է գրանցել Թուրքիայի ընտրանու հետ, որը 17 միավորով առաջին տեղն է գրավել և նույնպես հաջորդ տարի կմեկնի Գերմանիա մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Այսպիսով Հայաստանի ազգային հավաքականը Եվրո 2024-ի ընտրական փուլում անցկացրած 8 խաղում տարավ 2 հաղթանակ, գրանցեց նույնքան ոչ ոքի և պարտվեց 4 խաղում, որոնցից 3-ում նվազագույն տարբերությամբ։ Ալեքսանդր Պետրակովի գլխավորած թիմը 8 միավորով խմբում գրավեց նախավերջին 4-րդ տեղը։ Ֆուտբոլի Հայաստանի երիտասարդական հավաքականը Եվրո 2025-ի ընտրական փուլի հերթական խաղում հյուրընկալվելիս 0-6 հաշվով պարտվել է Ֆինլանդիայի M21 ընտրանուն։ Տիրան Ղազարյանի գլխավորած թիմի համար սա այս ընտրական փուլում 5-րդ պարտությունն է։ Հայաստանի M21 հավաքականը գրանցել է նաև 1 ոչ ոքի։ Մեր երիտասարդական ընտրանին Ե խմբում 1 միավորով վերջին 6-րդ տեղում է։ Ֆուտբոլի Հայաստանի միջև 19 տարեկանների հավաքականը ավարտել է ելույթները Եվրոպայի M19 առաջնության ընտրական մրցաշարում։ Խորվաթիայի անցկացված մրցաշարի 3-րդ տուրում Ռազմիկ Գրիգորյանի գլխավորած թիմը 2-3 հաշվով պարտվել է Ֆարենյան կղզիների M19 հավաքականին։ Հայաստանի հավաքականի կազմում գոլի հեղինակ են դարձել Էրիկ Վարդանյանը և Վյաչեսլավ Աֆյանը։ Նախորդ 2 ընտրական խաղերում Հայաստանի M19 հավաքականը կրկին պարտվել էր 1-2 հաշվով զիջելով խորվաթներին և 0-1 հաշվով Իսրայելին։ Հայ ծանրորդ Մարտին Պողոսյանը փոքր բրոնզե մեդալ է նվաճել Մեքսիկայում ընթացող աշխարհի երիտասարդական առաջնությունում։ Հայաստանի ներկայացուցիչը հրում վարժության առաջին մոտեցման գլխավերևում է պահել 181 կիլոգրամանոց սանրածողը և գրավել 3-րդ տեղը։ Հրում վարժության մյուս 2 մոտեցումները ձախողել է Պողոսյանը։ Հայ ծանրորդը փոքուն վարժությունն ավարտել է 135 կիլոգրամ արդյունքով և գրավել 7-րդ տեղը, իսկ երկամարտում 306 կիլոգրամով զբաղեցրել է 5-րդ տեղը։ Ավելի վաղ աշխարհի երիտասարդական առաջնությունում ոսկե մեդալ ակինային դարձել Ալեքսանդրա Գրիգորյանն ու Գոր Սահակյանը։
Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Եվ թվարկումից անմիջապես հետո Ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի սոցիոլոգ Վելուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։